Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, կարծում եմ այսօրվա ազգային ժողովի ՔՊ-ի կողմից սանձարձակ պահվածքը ոչ մեկի տանտարբեր չի թողել եւ չարձագանքել բնականաբար ես չէի կարող, որովհետեւ վերջերս լրիվ լկտի իրենց պահվածքով մատնելով իրենց ով լինելը վերջնականապես ՔՊ-ն հանել է իր բոլոր կլոուններին, կրկես, իր բոլոր ծաղրածուներին ու երևի Նիկոլը արդեն ասում է վաստակեք ձեր լափը, որովհետև եթե չվաստակեք, միևնույն է բոլորիդ փուրն եմ տալու, դա իրա բնավորությունն է։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ Արշակյան Հակոբիկին, այդ վիժվածքին, գուցե ասելուց առաջ ով է թուրք, ով է հայ, բացատրես մերդ ինչ էր անում գումի շուկայում, լակոտ, այ խիար, հիմա որ սկսեմ ես հայհոյանքով խոսել, պետք է ասեն Սոսեն էլի սկսեց, գուցե բացատրես Մասիսի կանաչի ծախող թուրքերի հետ մերդ գումի շուկայի հետևի պահեստներում ինչ քաք էր ուտում, Հակոբիկ, դու ես թուրք ու հայից խոսում, ճիշտ ես ասում, դուք թուրքեր չեք, դուք թուրքի օգտագործած քածեր եք, Քեմալի պոռնիկներ, դրա համար եք դրել ձեր անունը Քեմալ, հա, դրա համար եք ՔՊ, Քեմալի պոռնիկներն եք դուք թուրքերի օգտագործած փալասներն եք, այլ բառերով չասեմ, դուք եք փորձում Քոչարյանին ասել թուրք, ձեզանից լավ թուրք, ձեր գերագույն գլխավոր անասունը Նիկոլ կոչված, ինքը բերանացի, փաստացի, խոստովանել է, որ ինքը թուրք է, Էրդողանի նկարը ամենայն դեպս ձեր Նիկոլն է գրկած մանգալի, Թորոսյան խիար, այ բմբլած բադ, էդ որ ասում ես, ով որ նկատի ունի, որ մեզ հայհոյանք է տախի, դու չգիտես, որ թուրք բառը հայհոյանք է ցանկացած հայի համար, տո քո մերն էլ, քո չալիք բռնողից, մինչև խաղալիք բռնողի մերն էլ, լավն էլ, բերանն էլ, էլի ասեմ, գիտեք չէ որ կարամ բառերով ասեմ, սուտ է որ ասում են ձեր հետ պետք է կուլտուրա պահեն, ձեր հետ պետք է մարդավայել խոսեն, դուք անասուններ եք, ու ձեր հետ պետք է մենակ փեդով խոսել, որովհետև դուք ուրիշ լեզու չեք հասկանում, դուք երկոտանի եք դառել, ծնվել, պրոստը բնության թյուրիմացությամբ, ՔՊ-ում հավաքված պագալովնի ռուսերեն ասեմ, որ գուցե տեղ հասնի, մի քիչ էլ ռուսերեն սովորեք, գլխաքանակով դուք բոլորդ անասուններ եք, և մեր ազգային ժողովը դարձրել եք ձեր պապական գոմը, բայց մեր երկիրը ձեր գոմը չի, ինչի եք հրահրում, որ վերջապես արդեն բռունցքով խոսենք ձեր հետ, հերիք եղավ, հավաքվեք ու ռադ եղեք մեր երկրից, ինչի եք պարտադիր ուզում հայի արուն թափվի, Ինչն եք բերցրել, դուք ուրիշ լեզու չեք հասկանում, ես միշտ ասում եմ, հայհոյում եմ ձեզ, որովհետև դուք այլ լեզու չեք հասկանում, եթե հիմա արդեն տեսնում եմ հայերեն էլ հայհոյանքը չեք հասկանում, սրանից հետո ձեր մայրենի լեզվով եմ ձեզ հայհոյելու, թուրքերեն, ադրբեջաներեն հայհոյանքները լավ կհասկանաք, մի հատ նայեք էլի, նայեք դուք իշ ծնողների դաստիարակություն եք ստացել, Լևոն Քոչարյանն եք ասում, Լևոն Քոչարյանը իշ ծնողների դաստիարակություն է ստացել, վերջը արիքը նայենց, որ են ամենազուստ մարդկանց էլ հանում եք ափերից, չէ, ու հետո էլ վերջում ասում եք, եթե մեզ թուրք ասելը ձեր համար հայհոյանք է, իհարկե ցանկացած հայի համար թուրք բառը հայհոյանք է, այդ ձեր համար հայհոյանք չի, որտև դուք թուրքեր եք, որտև ձեզ հատուկ հավաքագրել են որպես թուրքերի, բայց ես ձեզ ասեմ ժողովուրդ, այդ որ ասում եք ժողովուրդն է ասում, ժողովուրդը չի ասում, ժողովուրդի մեջի թափթփուկներն են ասում եք մարտի մեկ, գուցե բացատրեք ձեր այդ 10 անասունները, որ ոտի տակ ճմրթվեցին լակած, ինչ քաք էին ուտում կոշիկի խանութները թալանելուց, մթերայինները թալանելուց, պայքար էր ձեր մթերային մտնել խմիչք թալանելը, Էդ էր ձեր պայքարը, ինչի դեմ եք պայքարում, խմելու, լակելով եք պայքարում, թե հոկտեմբերի 27-ից եք խոսում, գուցե ձեզ հիշեցնեմ, Նիկոլ գուցե քեզ հիշեցնեմ,
թե դու ում ընկերն ես։ Քոր Լևոնի Իգրի, Կարեն Հունանյանի, էլի շարունակեմ, գուցե Բաբայան Սամոն ասի, թե այդ զենքը ոնց է հասել ընդեղ։ Հազար եմ ասել բերաններս բացել չտակ։ Գոնե ձեր քրտինքով տապակվեք։ Գոնե ձեր չեղած նամուսը քաշեք տակներդ, այ անասուններ, պոչներդ քաշեք, այ բութ եզեր, որ չսապկեք ու մաքրվեք մեր երկրից։ Մաքրվեք, դուք ձեզ փուրն եք տալի։ Դուք չեք հասկանում, որ Նիկոլը քաղաքական դիակ է։ Արշակյան ոչխար, չես հասկանում, որ Նիկոլը քաղաքական դիակ է։ Ճիշտ է, եթե դիակը սկսում է նեղել, որդերը, ճիճուները ակտիվանում են։ Այսօրվա մեր ազգային ժողովի պատկերը դա էր։ ԿՊ-ն ակտիվացել էր, որտեղ Նիկոլ քաղաքական դիակը Ալեն Սիմոնյանի հետ արդեն նեղում են։ Ալեն Սիմոնյան, ակվարիում քեզ հետ ուղարկելը լինի այ էս աղջկա համար մեկ առաջադրանքը նոր իշխանության օրոք։ Դու գնալու ես այնտեղ, որտեղ քո տեղն է, որովհետև ջրամուրը իր տեղն ունի, դա ակվարիումն է, կամ գետերի լճերի, նեխած լճերի հատակը։ Դու ջրափոսի ջրամուռ ես, ու քո տեղը ամենալավագույն դեպքում ակվարիումն է։ Այ անասուններ, հերիք եղավ, արդեն կերակ ինչ ժողովուրդ, որ ժողովուրդը մի հատ դուրս եկեք փողոց, 1000 տարի երևի փողոց չեք եղել, մի հատ դուրս եկեք փողոց, տեսեք ձեր հասցեին ինչեր են ասում, տեսեք դուք ովքեր եք, այ բոմժեր, մարդ եք դարել, հասել եք մինչև տրիբունա, խաբեությամբ, թուրքական փողերով, ու ինչ-որ մեկին հələ հանդգնում եք, ինչ-որ բան ասեք, են էլ Քոչարյանի հասցեին վայրահաչեք, վախենում եք, չէ, որ գալու է սաղիթ մամային իսկականից տեղավորի, դե ուրեմն սպասեք, գալու ենք ու սաղիթ մամային տեղավորելու ենք, խմբակային ենք տեղավորելու, Արշակյան լսում ես, մամայի տեղը, զիբիլի տեղը զիբիլանոցն է, մամայի տեղը գումի շուկայի հետևի պահեստներն է, թուրքերի հետ չէ, բայց այս անգամ արդեն ստիպված ալնելու հայերին աչակցի։ Հերիք եղավ արաբոլա,